Սենարը բնականաբար այս սենարը կա, այս սենարը Հայաստանի շահերի հետևողական ոտնահարման միջոցով սեփական իշխանության շահունակությունն է։ Վաղուց եմ դեռ ասել ինքը ինչ է արել, ինչ է անում, ամիսներ առաջ եմ ասել ինչ ասել եմ լինում է։ Ինքը հանձնում է թուրքի, ինչ որ թուրքը ուզում է, մնացած տարածքը փորձել է մտցնել ռուսական կամ միջազգային պրոտեկտորատի տակ ու ինքը իշխանության մնա։ Այս երեք բաղադրիչն է իր գեր նպատակը։ Այսօր էլ ասեց, չէ, մի քանի օր առաջ առաջի ելույթում ասաց, ասում է, գարնանը դելիմիտացիայի պայմանագիրը պատրաստ էր, ներքաղաքական զարգացումների պատճառով էլ գյուզալ պայմանագիրը չստորագրվեց։ Այ ընկեր, այդ ինչ ընկեր, այդ տղա, եթե պայմանագիրը գյուզալ էր, բախի չստորագրի այդ ժամանակ, բա թքիր ընդդիմության դժգոհության վրա, բա ստորագրեր գյուզալ պայմանագիրը մեր շահերից բխող, բախի չստորագրեր։ Վախում էիր ընտրություններից առաջ։ Բա եթե տենց գյուզալ պայմանագիր կար, բա ընտրվե պրծել ես հիմա ստորագրի։ Ընդդիմությունն է մեղավոր, որ չես ստորագրի այդ դավաճանական փաստաթուղթը։ Ընդդիմությանը պետք է մերսի ասել, որ այդ պահին կանխելը ու հույս հատնել, որ ընդդիմությունը հիմա այդ թվում փողոցային պայքարով կկարողանա կանխել նոր աղետ։ Որտեղ դեօկուպացիայի, դելիմիտացիայի, դեմարկացիայի անվան տակ ինչ են բրդում, ժողովուրդ ջան, բրդում են երեք բան։ Անկլավներն են տալու, նա Տաուշից պատգամավոր կա, չէ՞, որ երկու բանով է հայտնի, որ ասել է Ադրբեջանը, որ Ադրբեջան, մի րոպե, երկու բանով է հայտնի, ասել է ադրբեջանական հողեր կան, պետք է հետանք, մեկ էլ հետևից խփում է։ Այ հենց այդ պատգամավորի ասած ադրբեջանական հողեր են տվեցիք, այտենց ոնց որ ինքն անդիմության հարցակ հետևից հարցակում, այտենց ադրբեջանցիներն են մեր վրա Տաուշում հարցակելու հետևից։ Մեր վրա, որովհետև այդտեղ հազարավոր այլ մարդիկ կան, տասնյակ հազարավոր բնակիչներ կան, ես չունեմ բան մաղս կամ չարություն Նիկոլին ընտրած մարդկանց համար, շարքային մարդկանց համար, ես հեպես է չասեցի, ուզում եմ ասել, տեսեք, մի նկատառում, չէ շատրում, այսօր ինքը կարևոր բան չպատասխանեց, այդ դուք հլ Հայաստանի մնացած հատվածների մասին։ Հիլոպես, հիմա Արցախն եմ ասում, հիմա Արցախ, այդ դելիմիտացիայի պայմանագրի մեջ գրված ալինելու, որ Արցախն էլ ամեջ Ադրբեջանի, թե չէ։ Այդ հարցի պատասխանը քե՞ էսօր չտվեցիր, ընդդիմությունը բարձրաձայնում էր, խի փախար, հարցից խուսափելն էլ է պատասխան, պարզավոր, դու դեմ չես լինի, որ Արցախն էլ Ադրբեջանի տարածք դիտվի ու վերջանա այդ թեմա։ Եվ երրորդ խնդիրը, որ ասում եք, միջանցքի տրամաբանության հարց չենք քննարկում։ Հիմա ինչ ասեմ,